Շարունակելով լավագույնը Հայաստանում շարք, այսօր ձեզ կներկայացնենք Mr. Jean Հայկական արտադրության կենցաղային պարագաներ, մակրող և ախտահանող միջոցներ արտադրող ընկերության հետ։ Ընկերությունը հայ սպառողին է ներկայացնում սպասք լվանալու հեղուկ, գունավոր և սպիտակ լվացքի միջոցներ, ացետոն, օդի թարմեցուցիչ և կենցաղային մաքրության համար նախատեսված այլ արտադրատեսակներ։ Հայ սպառողներից շատերը ընտրում են հենց Mr. Jean ընկերությանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։